Arvestat spetke pohberi. Henska svume pora verschanume arvest. O potsume patr. Աշխարհը թե որ ճամփա չգտնի, հետքով գնալու սուրբ ճշմարտության, այն ժամ պարալայք պարկ տանք այն խենդին, որ ոսկի երաս բոլորիս կտա։ Առաջի անգամ, երբ Վովային բեմ բարձրացրեցին, հա երկու տարեկան էր, և հետաքրքիր ինչ է, որ ներկայացման ժամանակ այդ դերասանուհու, որին մամա էր կանչում, դա իմ մայրն էր, և այդպես շարունակվեց այդ երմ հարաբերությունները մինչև վերջ, երբ առաջի անգամ ծանոթացանք Վովայի հետ, ասես դու իմ կինն ես լինելու, և անմիջապես հենց այդ օրը զանգահարել էր ծնողներին, ասել էր ես ամուսնանում եմ։ Նրա ծնողները Ալավերդու թատրոնի դերասաններ էին։ Հայրը, Հովանես Մսրյանը, թատերական դերերից բացի նկարահանվում էր կինոյում, և բոլորը նրան պապա էին կոչում, իբրև թատերախմբի ավակ, իբրև ազնվագույն և իմաստուն մարդու։ Վլադիմիր Մսրյանի մայրը, Արաքսիա Մսրյանը, նույնպես մարմնավորել է բազմաթիվ գլխավոր դերեր։ Ընտանեկան հրաշալի դաստիարակությունը շատ բան տվեց նրան, հատկապես հոր համեստությունն ու զսպվածությունը անփոխարինելի օրինակ ու դպրոց էին նրա համար։ Շուտով նրանք տեղափոխվեցին Կիրովական, որովհետև լուծարվեց Ալավերդու պետական թատրոնը։ Վլադիմիրն իհարկե շփվում էր թատրոնի հետ, նախաձեռնում էր թատերական միջոցառումներ։ Դպրոցում բեմադրեց Անտոն Չեխովի «Արչը» և «Գորկու» հատակում պիեսները։ Վերջինս նրա խաղացանք մտավ նաև հասուն տարիքում արդեն Մհեր Մկրտչյանի բեմադրությամբ։ Լավոր ենք ունեցել շատ, մեր տանը կեպ խրախճանքներ, հետո Վովան ենպես էր կարդում լերմ ընտով, ենպես էր կարդում, որ ես զարմանում էի այմ արդ, այդքան տահանդավոր տա, այդ հասակում։ Վլադիմիր Մսրյանը շատ էր սիրում կարդալ, դեռ դպրոցական տարիներից ծանոթ էր ռուս և համաշխարհային գրականությանը։ Նա նաև սիրով էր հիշում իր շփումը պատանի տարիներին հայ բեմի մեծերի՝ Վահրամ Փափազյանի, Ավետ Ավետիսյանի, Վաղարշ Վաղարշյանի, Հրաչյա Ներսիսյանի հետ, ովքեր հաճախ էին հյուրընկալվում Մսրյանների հարկի տակ։ Ծնողներս հաճախ էին խոսում Վահրամ Փափազյանի մասին, նրա անզուգական արվեստի և բեմական խոսքի վարպետության մասին։ Նրան էլ իմ մի զվարճախոսությունն էին պատմել։ Հայրս օրնիբուն ասում էր, «Սովորիր, սովորիր, որ մարդ դառնաս»։ Ես էլ ասել եմ, ոչ մի բան որ չդառնամ, դերասան հաստատ կդառնամ։ Փափազյանը մոտ կանչեց ինձ, ձեռքս բռնեց, ուշադիր նայեց ափիս մեջ ու ասաց. «Այս մանչն արտիստ կդառնա»։ Միգուցե այդ ժամանակ Մսրյանը այնքան էլ չկարևորեց այդ խոսքերի իմաստը, բայց հետագայում, երբ արդեն դերասան էր և խաղում էր Նիկոլո Պագանինի ֆիլմում, պատանի Շոպենին նման ձևով դիմեց։ Մուզիկան։ Կա մի հետաքրքիր դեպք ևս։ 1957 թվականին Վլադիմիր Մսրյանը ավարտեց դպրոցը և տեսնելով գիտության մեջ տեխնոլոգիաների հետաքրքիր զարգացումը, ինքն էլ որոշեց ընդունվել ավիացիոն տեխնոլոգիաների ինստիտուտ և մեկնեց Մոսկվա։ Բայց լինելով տարբեր թատրոններում,
նա հասկացավ, որ իր հոգու խորքում կուտակված է մեծ սեր թատրոնի հանդեպ։ Եվ նա գնաց Շեպկինի անվան թատերական ուսումնարան։ Հանձնաժողովը հիացած էր նրա բացառիկ ընդունակություններով, բայց քանի որ նրա խոսքը հնչերանգը շատ հայկական էր, նրան տեղափոխեցին Երևանի Գեղարվեստա-թատերական ինստիտուտ Գուլակյանի ստեղծագործական դասարան։ Բովան եկավ մեր կուրս մի քիչ ուշացումով, արդեն կուրսը հավաքել Արմեն Գարպիչը, բայց զարմանալի ինքան ջերմ էր, շատ շուտ ներվեցինք նրա հետ, բոլորս մենք շատ սիրում էինք, իսկ առավել ևս Արմեն Գարպիչը նրան շատ հավանում էր, գնահատում էր նրան, լավ դերասան էր Բովան, ափսոս, որ նրա տեսակը հիմա չկա, շատ ազնիվ էր, նվիրված, գիտեք ինչ բան է թատրոնը, ախանց կար, ինտրիգներ կար, բայց Բովան շատ հեռու էր դրանցից, որտեղ ինքը տաղանդավոր տղա էր, ուշադրություն չէր դարձում այդ ասեկոսներին, և դրանով նա տարբերվում էր մյուս ուսանողներից, իր համակուրսեցիներից, երբ որ ավարտեցինք ինստիտուտը, Բովան գնաց ռուսական թատրոն։ Это был, помнится, 1965 год. Ко мне пришла группа молодых актеров во главе с Володей Мусряном. Их просьба заключалась в одном. Они мечтают много лет создать в Ереване молодежный театр, но никак не получается. Они готовы были работать ночью и днем в любое время. Володя Мусрян, который был практически лидером этих ребят, он пообещал мне, мы будем работать тогда, когда вы захотите. Понимаем, что вы заняты, но мы ради театра готовы на все. Володя был тонким человеком. Володя был человеком, который может в одну секунду зажечь той или иной идеей. Никогда не забуду, когда мы справляли его день рождения, это было в Сочи. Вдруг неожиданно он, когда мы пили за его здоровье и за его успехи, всметнулся на открытом вестибюле, встал на барельеф какой-то там стоящий и на краю вот обрыва зачитал стихи Чаренца «Ес им ануш хаястаны». Это было прелестно. Это было очень похоже на Володю. Эмоционального, страстного, обаятельного человека. И поэтому память о нем всегда будет жить в сердцах людей, которые знали его не только как актера, но и как тонкого, задушевного друга. И когда Володя покинул наш театр, он перешел в драматический театр, теперь это имени Капланяна. Երբ որ առաջի անգամ Հրաչյան Նիկիչ Ապլանյանը լսեց մեր սեղանի շրջ աշխատանքը, ինչ-որ դիտողություններ արեց և մի քիչ ընդգծված ձևով արեց Վլադիմիր Մոսերյանին, Բովան հանկարծ ըմբոստացավ, ասեց, «Յա գենի»։ Ապլանյանը զարմացած նայեց, ասեց, «Այ տղա, ես ժիվոյ գենի չէի տեսել, հանկարծ տեսա»։ Սովորաբար, երբ որևէ թատրոնի մասին խոսում են, ապա ասում են, որ այդ թատրոնը ունեցել է փայլուն մի շրջան։ Բոլոր հաշվարկներով այդ փայլուն շրջան հատևում է մոտավորապես 20-25 տարի։ Դա այն սերունդն է, սովորաբար, որ եկել է թատրոն, ինչ-որ մի բան ասելու, ինչ-որ մի բան անելու, և կարողանում է դա ի վերջո անել։ Ես շատ երջանիկ եմ, որ դրամատիկական թատրոնի այդ վառվռուն տարիների ընթացքում խմբի մի մասը այնպիսի մարդիկ էին, որոնք չէին կարող հրաշք թատրոն չստեղծեին։ Այդ մասում անվերապահորեն պետք է ասել նաև Վլադիմիր Մուսրյանին։ Հետագայում Հրաչյա Ղափլանյանը գրեց. Վլադիմիր Մուսրյանը մեր ամենախոստումնալից դերասաններից մեկն է, որի վրա թատրոնը համարձակորեն կառուցում է իր խաղացանկը։ Յուրաքանչյուր դերին նա տրվում է լիովին, անմնացորդ։ Վլադիմիրը հաջողությունից գլխապտույտի մեջ չի ընկնում, չի մեծամտանում։ Նա միշտ հեռուն է նայում, և ես տեսնում եմ, թե դերից դեր ինչպես է հղկվում նրա վարպետությունը։ Եվ ժամանակի ընթացքում
նա դարձավ դրամատիկական թատրոնի ամուրցյուններից մեկը։ Վլադիմիր Մսրյանը կինոյում առաջին անգամ նկարահանվեց 1972 թվականին Արման Մանարյանի վերադարձ ֆիլմում։ Ֆիլմի շուրջ ձևավորվեցին տարակարծություններ, և սա չխանգարեց Մսրյանին, որ շարունակի նկարահանվել նոր ֆիլմերում ևս։ Իսկ 80-ականների սկզբին նա հրավիրվեց նկարահանվելու Նիկոլո Պագանինի հեռուստատեսային ֆիլմում, որը նրան համաշխարհային ճանաչում բերեց։ Շատ հետաքրքիր մի Պագանինի է սա, որ թե իսկապես իր մեջ ունի մեծ երաժշտի, ռոմանտիկ շրջանի, մեծ ցուցակահարի ամբողջ բռնգուն, մի քիչ միստիկ, մի քիչ առ այսօր հանդելուկների մեջ գտնվող արվեստագետի նկարագիրը, մյուս կողմից սա շատ հավաստի և հողի վրա կայլող իսկապես ռեալ մարդու կերպար է, ըստ Վլադիմիր Մսրյանի։ Скажи, Никола, вот ты гордый и свободный. Ты счастлив? Счастье мгновенно. Оно иногда озаряет меня. Бесплоден ты, потому несчастен. Ես հիացած էի այն տեսարանով, երբ որ նվաճելուց մի լարը կտրվում է, հետո կտրվում է երկրորդը, մի լարի վրա, որ նա սկսում է նվաճել, այնքան հայացքի մեջ, այնքան ճիշտ բան կար, որ կարող է ես նախանձեի։ Հենց այնպես չի, որ իրեն ընտրեցին այդ դերին որպես դերակատար, որը ջարդում էր կարծրացած կարծրատիպերը, կարծրացած ձևերը, գաղափարները, որան միշտ պատրաստ էր առաջ գնալու, միշտ։ Ֆիլմի շռնդալից հաջողության ընթացքում մամուլին տված հարցազրույցներից մեկում դերասանը նշել է, որ Պագանինիի դերում նկարահանվելիս նա միշտ իր մտապատկերում ունեցել է Կոմիտասին։ Մսրյանը ենթագիտակցորեն զգում էր նաև Կոմիտասի բացառիկությունն ու առեղծվածայնությունը, այն ահավոր մենակությունը, որի մեջ հայտնվել էր դարի մեծագույն արվեստագետներից մեկը։ Գուցե դերասանն այդ ժամանակ դեռ ամբողջապես չէր զգացել Կոմիտասի մեծ ողբերգությունը, բայց հետագայում, երբ Պերճ Զեյթունցյանի մեծ լռություն պիեսի «Խանդիկյանական բեմադրության» մեջ նախաղաց Կոմիտասի դերը, անկախ գրական կերպարին ձեռած հնարավորությունից նա ընդգծեց Կոմիտասի կերպարի բացառիկ մոգական ուժն ու հմայքը, ներկայացրեց այն մեծ ողբերգությունը, որ ապրել է Կոմիտասը։ Ձեր պատիժը կլինի մահը, իսկ իմ պատիժը կյանքն է լինելու։ Հիշում եմ, երբ ստեղծեցինք միասին վերջին վալսը ներկայացումը, մենք խաղացինք այդ ներկայացումը նաև Դամասկոսի 12-րդ փառատոնում, ներկայացումից հետո թուրքերը, որոնք դահլիճում նստած էին, թուրքական թատրոններ, ուղղակի հաճույքից դոփում էին գետնին, մոտենում մեզ բոլորիս և հատկապես Վլադիմիր Մսրյանին, ներողություն խնդրում գենոցիդի համար, այո։ Վլադիմիր Մսրյանը միշտ ձգտել է բեմ բերել հզոր անհատականությունների, իրենց կենսագրությամբ ու ճակատագրով, աշխարհի հանդեպ ունեցած ոչ ստանդարտ ու ավանդական վերաբերմունքով։ Նրանք սեփական աշխարհահայացք ու խոր ինտելեկտուալ շերտեր ունեցող անհատներ էին։ Войны! Я вижу трупы наших жертв! Детей! Женщин и стариков! Если кто-то скажет,
отвергнуть. Невозможно. Ибо это... бесчеловечно. Այդ հզոր կերպարներից էր նաև Հերոստրատը մոռանալ Հերոստրատին բեմադրության մեջ։ Դա ժամանակի թատերական խոշոր իրողություններից էր։ Ներգրավումը մի զարմացեք, բեմի վրա մնաց 30 տարի ռեկորդային թիվ թատրոնի համար։ Երբ որ նշեց 30 օրինակը այդ ներգրավման, հետաքրքրել բեմ պրավիրվեց մի հանդիսատես, այդ հանդիսատեսը պարզովում են 30 տարի, եկել նայել էր Հերոստրատի բոլոր ներկայացումները։ Ես Հերոստրատն եմ, Ստրատոնի որդին, 53 տարեկան։ Մասնագիտությունս, վաճառել եմ ձուկ կանաչի բուրդ, ես վախենում եմ, սարսափելի է, ես ապրել եմ երեք մխի զգացում, հրաշինը, դա հանդուկն որոշմանս նկատմամբ ունեցած վախն էր, ես այն հաղթարեցի երազելով, Արքի մասին։ Երկրորդ նիճան ես տաչարում, երբ պատերին ձյութ էի կսում, վախս մեծ էր, ձերքերը սկսեցին դողալ, բերանը շուրացավ, ես այն խեղտեցի գինով, ամենասոսկալին երորդն էր, տաչարն այրվում էր, հուլ եկավ, Նրա սյուներից մեկը, նրա մրմրե խոյակը փշուր-փշուր եղա։ Եվ ամեն կողմից խրնվում էին մարդիկ, կանայք, երեխաներ, ստրուկներ, մարդակարգեր, քաղաքի հարուստ ու աղքատը, բոլորը գոռում, գոչում, մազերը պոկոտում, իսկ ես կանգնեցի մի բարձունքի և գոչեցի մարդիկ։ Ես վարեցի տաչարը։ Այդ դերում, այդտեղ լրիվ մեջտեղ եկավ Վլադիմիր Մսրյան դերասանի ամբողջ հզորությունը։ Ֆանտաստիկ մի մարդ բեմում, որը բեմի որ անկյունում էլ կանգներ, միևնույն դարիճի ամբողջ հայացքը սևեռվում էր նրա վրա։ Սուն առակ ասում է, գործնելով փող, ձերքս բերում փորձ, գործնելով կնոջը, ձերքս բերում ազատություն, գործնելով առակությունը, ձերքս բերում բավականություն, բայց Չի պոլի կործնել հույս, հետե կործնես հույսը, կկործնես ամեն ինչ։ Եվ այս բոլորը ամեն անգամ դիտելուց ես զգում էի, որ նորովի եմ ընկալում։ Եվ զարմանալ չլինի, եթե ես ասեմ, որ այս ներկայացումը 260 և ավել անգամ եմ դիտել։ Միայն մեկ անգամ եմ բաց թողել 1978 թվականի հոկտեմբերի սկսած, այն էլ պատճառ կար։ Հերոստրատից հետո, որը լուրջ քննադատության ենթարկվեց Հայաստանում, բայց հետո մեծ ընդունելություն գտավ, թե Վրաստանում, թե Մոսկվայում, դրանից հետո ես բեմադրեցի Համլետ և գլխավոր դերում բնականաբար նորից Վովան էր։
իսկ Համլետը ընդհանրապես ջարդու փշուր արեցին Հայաստանում եւ առելի մեծ ընդունելություն գտավ Մոսկվայում։ Ինչու եմ ասում սա։ Ուղղան երբեք նման քննադատություններից, նման հարցակումներից երբեք չդավաճանեց իրեն, իր սկզբունքները, չշփոթվեց եւ երբեք թերահավատությամբ չնայեց ինձ։ Համոզ Սահյանը նույնպես հիացած էր Մսրյանի Համլետով եւ մի անգամ էլ այդ մասին ասել է։ Սմակտունովսկին խաղում էր ուրիշ, ռուսական Համլետ։ Նա խաղում էր 300 միլիոնի համար, իսկ Մսրյանը խաղում է հայեցի Համլետ 3 միլիոնի համար։ Եվ հենց լինել թե չլինել բանաձևն էլ շատ հայկական է եւ մեր ամբողջ ժողովրդի տառապանքից բխած։ Մսրյանի ստեղծած կինոդերերը նրա անունը հայտնի դարձրին միլիոնավոր հանդիսատեսների համար։ Նա ճանաչված ու սիրված դերասան էր ոչ միայն Հայաստանում ու խորհրդային միությունում, այլև աշխարհի բազմաթիվ երկրներում։ Թբիլիսում էինք, չգիտեմ ինչ առիթով բախվեցինք։ Այսինքն, ովայից ես հայուանք չեմ լսել, եթե Միշալյոց ասեմ։ Հիշեցի դա, ես կան ժամանակ ես նա բերանից, հայ տղաները, բաները հայում են, չէ, վատմիջակում, որ կա հայուանք չեմ լսել, ես հիշում եմ, որ ես հանկարծ նեղացած էի լինում, թատրոնում լինել, բան, իր ամենա կոպիտ խոսքը հետևյալ էր, գուշ, մույ պաշլի անի, եկան Երևան և հիմա ներկայացումը, չեմ հիշում ինչ ներկայացում, ես բեմ եմ ելնելու պիտի նայեմ աչկերի մեջ, բայց ես ոնց նայեմ մետ աչկերի մեջ, որ վիրավորան կա իմ մեջ, հանկարծ մեկը խպեց ուցնիս, շուրեկա տեսա Վովանա, ասեց, պրոստի մնե, դրուկ, ասի ցավը տանեմ։ Իսկ հիմա ես պիասեմ Վովա, որովհետև արդեն խոսքը վերաբերվում է մեր թատրոնից դուրս ընկերությանը, շատ ջերմ, շատ արդար, շատ ճշմարտախոս, իսկ շատ ճշմարտախոս կարող է նաև սխալվել։ Իր սխալը մինչև վերջ կպաշտպաներ, բայց երբ որ տեսներ, որ իսկապես ինքը սխալը կընդուներ այդ սխալը։ Ահա տեմպերամենտ, մանդիկան հոգի դուրս են գալի, դա տեմպերամենտը մի ծսվելու համար շատ բոսկում նորի դերասաններ։ Այդպիսի բնական, թեկուս չակերտների մեջ, բայց պիտի ասեմ, այդպիսի վայրակ ձևով ինքն իրեն այրել բեմում, այդպիսի էներգետիկ ալիքներ դեպի դահլիճ ուղարկել, էներգիայի ալիքներ, ես չեմ հանդիպել։ Արվեստագետը ընդհանրապես, հատկապես Վլադիմիր Մսրյանի կալիբրի արվեստագետը պետք է ունենա ուժեղ ու բարի անձնավորություն իր կողքին, որպեսզի կայանա։ Եվ նրա կինը փաստորեն հենց դա է, ուժեղ և բարի գեղեցկուհի, որը ամեն ինչ արել է, որպեսզի Վլադիմիր Մսրյանը որևէ խնդիր չունենա, որևէ խոչընդոտ, կապված հյուրախաղի հետ, կապված նրա ժամանակի հետ, առավոտյան կգնա փորձի, թե երեկոյան կգնա, թե գիշերը կգնա, կամ մեծ գումարներ կաշխատի, թե չի աշխատի, չէ, ամեն ինչ զոհում ենք հանուն արվեստի։ Ազնվագույն մարդիկ, Իդանել ինքն էր, պարզ ջինջ մարդիկ, գոնե ինձ համար այդպես էր ամեն ինչ, ոնց մոտ կարող էիր կիսվել նույնիսկ անձնական, այսպես ասած դժվարությունները։ Այդ տարիներին զարմանալի օրինակ երեք հոգով, Լևոն Թուխիկյան, Գուզ Մանուկյան և Վովան միասին ստեղծեցին հիմնադրամ, թատրոն հիմնադրամ, դա էլի օգնում էր դերասաններին, գիտեք, երբ որ դերասանները մի տեղ էին խաղում կամ ռեժիսորը բեմադրություն էր անում, նրանք դիմում էին այդ հիմնադրամին և նրանք շատ մեծ գործ արեցին։ Գնում ենք այստեղ, այնտեղ, մուրում ենք ինչ-որ բան և աշխատում ենք օգտակար լինել դերասաններին, թատրոններին և շատ մարդիկ մեզնից գոհ էին այդ իմաստով։ Մարդկանց էր շատ սիրում, շատ էր սիրում,
ոնց որ մահանա փնտրեր ինչ-որ մեկին լավություն անելու։ Այսպես փնտրում էր մարդկանց, որոնց պետք է լավություն անեն ինքը։ Բայց ոչ ոք դրա մասին չգիտեր, մինչև հիմա էլ փողոցում մարդկանց եմ տեսնում, որ ինձ ասում են, դու գիտեք ինչ էր արել մեզ համար։ Չէ, բնականի հարցում օգնել, չգիտեմ ինչի հարցում օգնել, ինչ չգիտեմ, չէ, ոչ ոք ինձ ոչինչ չի ասել, ինքը երբեք չի ասել։ Ընդհանրապես լուր մարդ էր շատ, սիրում էր լռել և սիրում էր լսել, ավելի շատ քան խոսել, սա արդեն խոսում էր նրա կենտրոնացած լինելի մասին։ Լռել կարողանում եք, նա մեծ արժանիք է, բարերն ու հնչյունները գալիս են ու անցնում, իսկ լրությունը մնում է, կարողացեք լսել ձայնը, լրության։ Մալի թատրում խաղում էր Հերոստրատ և Համլետ։ Յուրի Լյուբիմովը Տագանկայի թատրոնի գերուստական ղեկավարը եկել էր, ներկայացման նայել էր, ովային շատ էր հավանել և առաջարկել էր մնալ Մոսկվայում և խաղալ բոլոր Վլադիմիր Վիսոցկու դերերը։ Ովան հրաժարվեց, ասելով, որ ես հայրենիքից, ասում եմ, ոչ միտեղ չեմ գնա իմ Հայաստանից։ Մենք ապրում ենք մի փոքր երկրում և պետք է մնանք այստեղ, որ նարանց մեզ ավելի փոքր չդառնա։ Իսկ վերջի ժամանակներից, որ այդքան թույլ էր իրենց գում, անդադ գալիս էր, պարկում էր, իրեն նման չէր ամենայն դեպս։ Ասում եք, ինչ չէ, դու ինչ ես պարկում, ինձ լավ չեմ զգում ինձ մի քիչ։ Եվ այ վեր կաց, հենց ասում էի վեր կաց վեր կեն։ Նույնիսկ երբ որ հիվանդությունը կար ու ոչ մեկս դեռ ինքն էլ երևի տեղյակ չէր, բայց թուլություն էր զգում, նա երբ որ փորձի էր մտնում, 100% անոց փորձ էր դա, այսինքն այնպես ինչպես բեմում կխաղար, այդպես փորձում էր։ Նրա փորձերը այսպեսի են, միայն ինքը չէ, նա կոգևորեր, եթե չոգևորին կստիպեր, որպեսի խաղընկերներն էլ մինչև 100% նվիրվեին և ամբողջ էներգիան ծախսային փորձի ընթացքում, էլ չեմ ասում ներկայացումների ժամանակ։ Ինքը առհասարակ ակտիվ անձնավորություն էր, ներկայություններ ասոլ գիտեր, իր կշիռը գիտեր, բայց նաև անշուշտ մարդեր, որ երբեք թույլ չէր տա իրեն որևէ ավելորդություն, երբեք կիրթ էր, հղկված անձնավորություններ, կիրթ հղկված, երբեք չեղավ այնպես, որ իր հեղինակությունը չարաշահեր։ Կարևոր բան, որ մենք պիտի հասկանանք, որ մարդը որքան էր, որ կոչումներ, անուններ, փառք ու չգիտեմ ինչեր ունի, բայց դա չի նրան գեղեցկացնում, գեղեցկացնում է նրա ազնիվ հոգին, նրա բարի սիրտը, նրա խիղճը, խիղճ ունենալն ու խղճով առաջնորդվելը, ովան հենց այդպիսին էր։ Նաև ասեմ, որ երեխայի նման միամտություններ ուներ, որոնք հարիր են հենց մեծ արտիստին։ Ուղղակի որպես մարդ, ուղղակի որպես կոլեգա, որպես կրտսեր ընկեր, որպես հետնորդ, չգիտեմ, անընդհատ կարոտում ես, ֆիզիկապես ուղղակի կարոտում ես այդ մարդու ներկայությունը, ուզում ես ինչ-որ գործեր ես անում, հետո ուզում ես
որ ինքը ուղակի ողջ լիներ ու գնահատեր։ Մի վարկյան, մեն մի վարկյան, ինքս էլ ուզեցի լացել, ինքս ինձ խղճան լացել, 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 բայց պատահեց հակառակը, հայաց կնետեցի փոքրիկին տեսա դեղնած, նիհար դեմքն ու զգացի, որ դարձել եմ անգութ, ես ընդունակ չէի խղճալ ոչ ուրիշներին, ոչ ինձ, մտքումս միայն մի բան էր, մեռնել տղամարդու պես, ուզում եմ տղամարդու պես մեռնել, Երբ 2010 թվականի օգոստոսի 23-ին Մսրյանին հիվանդանոց տարան, ոչ ոք չգիտեր, որ խաթարվում է Աստծո ստեղծած շատ կարևոր մի բան, որ կիսատ է մնում ստեղծագործական մի ուղի, ընդհատվում է իմաստնացած շատ թանկարժեք մի կյանք։ Իր վերջին դերը նա խաղաց հիվանդանոցում։ Միայն մեկ անգամ, վերջին անգամ։